Տղամարդը ասում է՝ դու կնիկ ես, դու ինչ գործ ունես։ Ոնց թե, ոնց թե։ Կինն էլ, տղամարդն էլ մարդ են, ունեն նույն իրավունքները, բայց տարբեր առաքելություններ ունեն։ Հիմա երբ տղամարդը իր առաքելությունը չի ճանաչում եւ ճիշտ չի գնում այդ առաքելությունը իրականացնելու ճանապարհով, կնոջ համբերությունը հատում է։ Ես սկսում եմ ցույց տալ, որ այն մարդ, քո պարտականությունը ընտանիքիդ հոգ տանելն է, անդավաճան լինելն է։ Եկեք իրավունքի մասին երբ խոսում ենք, սեռը, սեռական տարբերություն չդնենք։ Մարդու իրավունքը բոլորի գլխի վերևն է, բոլորի։ Պարտականությունները կնոջը տարբեր են, տղամարդուն տարբեր են։ Տղամարդը երեխա չի կարող ունենալ, կինն է ունենում, հա, եւ լիքը այդպիսի բաներ։